Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք։ Այսօր ըստ էության մեր արտակարգ դրության հայտարարված առաջին ամբողջական օրն է եւ ես ինչպես արդեն ավանդույթ է հաստատվում, ուզում եմ մի քանի միտք կիսել եւ տեղեկություն կիսել ձեզ հետ։ Առաջինը երեք գիտեք, որ մենք միանգամից 22 դեպք ունեցանք նոր Եվ ուզում եմ արձանագրել հետևյալը, որ այս պայդրությամբ 52 դեպք է արձանագրվել կորոնավիրուսի Հայաստանում, այդ 52 դեպքից 32-ը կապված են Էջմիածնի հետ, 11-ը կապված են Արտադրամասի հետ, որի մասին արդեն խոսել ենք։ Տեսեք, եւ ինչու է 3 դեպքեր այդքան շատացել, առողջապահության նախարարությունը որոշել է ուղղակի մեկուսացված անձանց ուղղակի տեստ անել, եւ այդ տեստերից 7-ը հաստատվել է, եւ ընդ որում այդ 7 անձինք որևէ ախտանշան չեն ունեցել։ Սա այս տեղեկությունները կարևոր են կորոնավիրուսի մասին մեր իմացության աստիճանը բարձրացնելու համար։ Եվ այսօր էլ մենք իմ էկրանին հիմա բաց է ցուցակը, որովհետև 3 տեղեկություններ եղան, որ մեր հիվանդներից 2-ի վիճակը վատ է, ծանրը եւ այլն։ Ես 3 էլ այսօր իր խոսակցություն եմ ունեցել առողջապահության նախարարությունը երաշխավորում է, որ մեր 52 դեպքերից թոքաբորբ են տանում 2-ը, 2 քաղաքացի, Եվ առողջապահության նախարարությունը ըստ էության երաշխավորում է, որ այդ մարդիկ բուժվում են եւ բուժվելու են։ Հիմա օրինակ թոքաբորբ տանող մեր 2 քաղաքացիներից մեկի ջերմաստիճանը 36.8 է եղել այսօր առավոտյան, մյուսի ջերմաստիճանը 37 է եղել։ Իսկ մյուս մեր հիվանդները կամ չունեն ջերմություն, հիմա այստեղ ցանկով դրված է, ես կարդամ, ուղղակի որ պատկերը ձեզ հասկանալնի։ Ջերմությունների սանդղակը 36.4, 36.4, 36.8, 37.8, 37.7, 36.1, 36.9, 36.6, 37, 36.3, 35.2, 37, 36.6, 36.6, 36.6, 36.6, 36.4, 36.8, 36.8, 36.7, 36.9, 36.8, 36.8, 36.5, 36.2, 36.7 եւ այսպես շարունակ։ Այսինքն այս տվյալները ինչ են կարևոր։ Այս տվյալները կարևոր են կորոնավիրուսի նկատմամբ մեր իմացության աստիճանը բարձրացնելու եւ մեր հետագա ռազմավարությունը որոշելու առումով։ Հիմա ռազմավարական առումով էլի այնուամենայնիվ ես ուզում եմ շեշտը դնել մեզնից յուրաքանչյուրի անհատական եւ սոցիալական պատասխանատվության վրա, որովհետեւ հիմա մենք պետք է հասկանանք, ինչ ռազմավարությամբ պետք է շարունակենք հետագայում աշխատել։ Իհարկե այսօրվա մեր ռազմավարությունը հետևյալն է, քանի դեռ կա հնարավորություն հետևել դեպքերին եւ մեկուսացնել դրական ախտորոշված մարդկանց հետ շփում ունեցած անձանց, բայց հիմա փաստը այն է, որ մենք հիվանդանոցներում պահում ենք մարդկանց, ովքեր բուժման ոչ մի կարիք չունեն։ Մեր առաջի դեպքը ինչ եղավ, 14 օր այդ մարդը ուղղակի հիվանդանոց սենյակում նստեց, որևէ դեպք, որևէ բուժում չեղավ, եւ 14-րդ օրը, 15-րդ օրը նրան ախտորոշեցին, եղավ տեստը բացասական, գնաց իրենց տուն։ Ես նկատի ունեմ, այստեղ մենք պետք է հասկանանք, ինչքանով նպատակահարմար որևէ բուժման կարիք չունեցող մարդկանց պահել հիվանդանոցում։ Եվ այստեղ մենք պետք է մտածենք հետևյալի մասին, որ այդ նույն մարդը նույն հաջողությամբ կարող էր իր տանը ապրել, այն պայմանով, որ 14 օրվա ընթացքում այլ մարդկանց հետ կամ շփում չունենար, կամ սահմանափակում ունենար։ Եվ երբ որ այսպես են գնահատում հարցին, մենք հասկանում ենք, որ կորոնավիրուսը իրականում
այդքան էլ սարսափելի չէ, ինչքան իրա մասին ընդունված է ասել, եթե խոսքը վերաբերվում է 70-ից ցածր տարիք ունեցող կամ քրոնիկական հիվանդություն չունեցող անձանց։ Եվ հետևաբար մեր ռազմավարությունը պետքա մենք քննարկենք, մտածենք մեր ռազմավարության մասին, եւ հիմա նույնը ծաղկաձորում պահվող մեր հայրենակիցներին, ասենք մարդիկ ոչ մի ախտանշան չունեն, այո, նրանց մոտ ախտորոշվել է կորոնավիրուս 3-7 դեպքերը, որոնց մասին ասում եմ, բայց նրանք մարդկանց մեր հիվանդների մեծ մասը ոչ մի բուժում չի ստանում, բացի նրա 2 թոքաբորբով հիվանդներին, ովքեր հստակ բուժում են թոքաբորբի դեմ եւ փառք Աստծո կբուժվի, մյուսները ուղղակի հիվանդանոցում են։ Եթե մենք կարողանանք մեր ինքնակառավարական պատասխանատվության աստիճանը այնքան բարձրացնել, որ մեզնից յուրաքանչյուրը հասկանա, որ կարող է կորոնավիրուսով կարող է վարակվել, ինչպես վարակում ենք մենք տարին 1-2 անգամ գրիպով կամ շատ հաճախ, եւ պարզապես պատասխանատվության մեր մակարդակը այնքան բարձր լինի, որ մենք հասկանանք, որ մեր հարազատ քրոնիկ հիվանդություն ունեցող անձանց տարիքով մեր տատիկներին, պապիկներին, մեր ծնողներին մեկուսացնենք, այսինքն կարող է նաև այնպես լինել, որ այս մարդիկ ժամանակը իրենց տանը անցկացնեն։ Սրա համար ուղղակի պետք է երաշխիք, որ այդ մարդիկ անզգուշությամբ կամ դիտավորությամբ որևէ մեկի չեն վարակի։ Եվ այստեղ ես կարծում եմ, չնայած արտակարգ դրությունն է հայտարարված, կարծում եմ, որ առավել արդյունավետ միջոցը ոչ թե ոստիկանական ուժեր դնելն է տների դռների մոտ, այլ մենք, քանի որ մի հարություն ենք, մի ընտանիք ենք, մենք իրար հետ պայմանավորվենք, որ մենք պետք է տրամադրվենք ավելի մեծ պատասխանատվության, կանոնների նկատմամբ ավելի մեծ կարգապահության։ Եվ եթե այսպես վերաբերվենք, մեր կորոնավիրուսային իրավիճակը եւ լարվածությունը միանգամից կընկնի։ Եվ ամեն դեպս փառք Աստծո, այս պայդրությամբ մեզ համար կորոնավիրուսը ընդհանում է որպես մի սովորական վիրուսային հիվանդություն։ Եվ ես ուղղակի այսպես բարձրաձայն մտածելու համար եմ այս ամեն ինչը ասում, եւ ընդ որում էլի Աստծի այստեղ հիվանդացած եւ առողջացած մարդու մոտ կա մի շատ կարեւոր առավելություն, նրա մոտ գոյանում է մեծ հավանականությամբ հակամարմին, եւ նա ըստ էության բնական ճանապարհով առնվազն մի որոշ ժամանակի համար ստանում է բնական պատվաստում։ Այնպես որ այս ուղղությամբ պետք է մտածել, եւ սա լավ առիթ է, որպեսզի մենք ընդհանրապես կանոնների, օրենքների, համակեցության, սոցիալական պատասխանատվության մասին մեր պատկերացումներում որոշակի փոփոխություն մտցնենք։ Հաջորդ ես ուզում եմ անդրադառնալ շուկայի վիճակին, որովհետեւ երեք նաեւ ազգային ժողովում շատ քննարկումներ եղավ։ Առաջինը խոսում է նրա մասին, որ սպիրտի գինը անտրամաբանական աճի արձանագրել։ Ուրեմն ես ուզում եմ ասեմ, որ սպիրտի գինի աճը կապված է հարկային օրենսդրության փոփոխության հետ, որովհետև փոխվել է սպիրտի նվազագույն գին հասկացություն կա, եւ այդ նվազագույն գինը փոխվել է, եւ գնի թանկացումը կապված է բացառապես դրա հետ, եւ կորոնավիրուսից առաջ եւ հետո գնային փոփոխություն տեղի չի ունեցել։ Երկրորդը, ինձ ասում են, զեկուցել են, որ ալկոգելերի գնային փոփոխություն կորոնավիրուսից առաջ եւ հետո տեղի չի ունեցել։ Տեղի է ունենում գնային փոփոխություն կապված նպարեղենի հետ, հնդկաձավար, ոսպ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ սա կապված այն փաստի հետ, որ մարդիկ, այսպես ասած, խուճապային եւ ճգնաժամային գնումներ են իրականացնում։ Եվ ես կոչ կանեմ մեր հայրենակիցներին ընդհանրապես ճգնաժամային գնումներ եւ խուճապային գնումներ չիրականացնել, որովհետև ինչպես արդեն ասացի, այսօր առավոտյան էլ ասվել է, որ խանութները, ցանցերը որևէ ապրանքի պակասություն պահեստներում չունեն։ Եվ միջալոցի այդ ակտի մի բան, որի վրա ուսում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, ինձ ասում են, որ խոշոր սուպերմարկետների ցանցերի առևտուրը աճել է միջինում 30-40%-ով, իսկ փոքր կրպակների առևտուրը ընդհակառակը նվազել է։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ձեզ կոչանեմ, որ փոքր եւ միջին բիզնեսի մասին չմոռանաք, որ եւ ես հասկանում եմ, որ սուպերմարկետները շատ ավելի հարմար է առևտուր անել, բայց նաեւ այսօր բազմաթիվ ապրանքներ կան, մեծ ծավալի ապրանքներ են կուտակված փոքր եւ միջին կրպակներում, եւ փոքր եւ միջին կրպակները
zarmanalioren aprank sparelu problem unen. Միջդեռ մեծ սուպերմարկետներում նկատելի առևտրի աճի արձանագրվում, ուզում եմ ձեր ուշադրությունը ուղղակի հրավիրել նաև այդտեղ, որ ձեր բակային խանութներում եւ այլն կան մեծ ծավալով կուտակված ապրանք, որը կարող եք նաև գնել այնտեղից։ Հաջորդ հարցը, որին ուզում եմ անդրադառնամ, ֆինանսական շուկայի վիճակն է։ Ֆինանսական շուկայի վիճակը փառք Աստծո կայուն է, ինչպես ես եւ ասել եմ, մեր ֆինանսական համակարգը շատ ուժեղ է, շատ կայուն է։ Մանավանդ անցած տարվա մեր ցուցանիշներից հետո, երբ որ մենք մեր միջազգային պահուստները հարցրել ենք աննախադեպ բարձր ռեկորդային մակարդակի եւ կենտրոնական բանկն էլ աննախադեպ մեծ ծավալի արտարույթ է գնել եւ պահուստավորել, այնպես որ այստեղ մենք խնդիր չենք ունենալու եւ ամեն ինչ լավ է լինելու։ Հիմա մեր տնտեսական քաղաքականության մասին ես ուզում եմ բաց ասել եւ անկեղծ ասել, որ այստեղ մենք չենք ուզում շատ շտապողական քայլեր անել, որովհետև նախ պետք է ես երեք ազգային ժողովում ասցի, որ մենք տնտեսական նպաստի տրամաբանությանը ես դեմ եմ, մենք տնտեսական նպաստ սոցիալական նպաստին զուգահեռ եմ այդ անունը ձևակերպում, մենք պետք է ոչ թե տնտեսական նպաստ տանք տնտեսությանը, սոցիալական նպաստ տանք, որը նրան կթույլացնի, մենք պետք է ամեն ծախսվող կոպեկի հիմքում, լումայի հիմքում դնենք զարգացման ծրագիր։ Մենք պետք է համոզվենք, որ այդ աջակցությունների արդյունքում ընկերությունները, բիզնեսը դառնալու են ավելի մրցունակ, ավելի ուժեղ եւ հետագայում ավելի ինքնավստահ են գործելու։ Ընդհանուր առմամբ ուզում եմ ասել, որ 2018 եւ 19 թվականի արդյունքներով Հայաստանը կուտակել է շատ մեծ պոտենցիալ տնտեսական, այսպես ասած, ռեստարտ իրականացնելու եւ տնտեսական հեղափոխությունը զրոյից սկսելու շատ մեծ պոտենցիալ է կուտակել, եւ այդ պոտենցիալը իհարկե կօգտագործվի, որպեսզի մենք այս իրավիճակից դուրս գանք ավելի ուժեղացած տնտեսական իրավիճակով։ Միակ նրբությունն այն է, որ մենք պետք է այստեղ իսկապես կայացնենք ինֆորմացված որոշումներ, քննարկված որոշումներ եւ ռազմավարական խորություն ունեցող որոշումներ, եւ օրը մի քանի անգամ քննարկում ենք ունենում այդ կապակցությամբ, եւ այսօր էլ մենք մեծ քննարկում կունենանք, նիստ կունենանք, եւ առաջկայում մեր ռազմավարությունը, մեր մոտեցումը կապված ինչպես աջակցենք տնտեսությանը, որ այն երկարաժամկետ առումով եւ կարճաժամկետ առումով շահած դուրս գա, այդ մասին իհարկե մեր պլանը, որը ըստ էության արդեն գծագրված է, պատկերացումների առումով պատրաստ է, ուզում ենք ուղղակի, որպեսզի ավելի համոզված լինենք, որ ճիշտ որոշումներ են կայացնում, եւ նոր այդ մասին տեղեկատվությունը կիսենք հանրության հետ։ Ընդհանուր առմամբ ասեմ, որ շատ ուրախ եմ, որ Հանրապետությունում հանդարտ է իրավիճակը, իհարկե մարդիկ անհանգստացած են, բայց հանդարտ են, բոլորս ենք անհանգստացած, բայց մի բան մեզ համար ակնհայտ է, որ ամեն դեպս մեր փորձը ցույց է տալիս, որ կորոնավիրուսը կառավարելի է եւ կարող է լինել կառավարելի նաեւ երկարաժամկետ առումով։ Իհարկե պետք է հաշվի առնենք եւ չարհամարենք նաեւ բոլոր ռիսկերը, այնպես որ կոչ եմ անում այս հանդարտությունը եւ հանգստությունը պահել բոլոր ուղղություններով։ Մեր մոտ իրավիճակը կայուն է, վերահսկվում է, վերահսկելի է, մենք բոլորս պետք է պայմանավորվենք, որ սա, այս ճգնաժամը մեզ համար հնարավորություն է, զրոյական կետ է, որի վրա մենք այդ զրոյական կետից պետք է կառուցենք բոլորովին նոր իրականություն, սկսած սոցիալական պատասխանատվության, մեր ընկալումներից, վերջացած ընդհանրապես մեր առօրյա սովորույթներով, շարունակած օրինակ online banking-ից օգտվելու կուլտուրան, online ծառայություններից օգտվելու կուլտուրան, որը այսօր կարող ենք ուղղակի մեր համակարգիչների առաջնստաց բազմաթիվ հարցեր լուծել, գործարքներ անել եւ չգնալ հերթերի մեջ կանգնել եւ խցանումների մեջ կանգնել եւ այսպես շարունակ։ Ես համոզված եմ, որ մենք այս իրավիճակից դուրս ենք գալու հաղթած, ուժեղ
շատ ավելի հպարտ, շատ ավելի հզոր, շատ ավելի կենսունակ, շատ ավելի մրցունակ, շատ ավելի գրագետ, և իհարկե որպես հանրություն, որպես ժողովուրդ, որպես ազգ և պետություն շատ ավելի միասնական։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ, ժողովուրդ ջան, շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ ձեր վերաբերմունքի համար, շնորհակալություն եմ հայտնում առանձնահատուկ մեր բուժաշխատողներին, ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության, արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցներին, ովքեր ամենակարևորն այն է, որ այսօր քաղաքացին, ինձ համար ամենակարևոր արձագանքը այն է, որ քաղաքացին տեսնում է, զգում է հարգանքը իր նկատմամբ, և սա թերևս ամենակարևորն է, և այս հարգանքի վրա մենք կառուցելու ենք մեր նոր իրականության շենքը, կառույցը, տաճարը, և այսքանը էլի ուզում եմ կրկնել, չեմ համբուրում բոլորիդ և ձեռքով չեմ բարևում բոլորիդ, որովհետև դա վտանգավոր է կորոնավիրուսի տարածման առումով, բայց եթե ինչ-որ մեկը նույնիսկ կորոնավիրուսով վարակվել է, պետք է մենք բոլորս հասկանանք, որ սա ի վերջո շատ շուտով բոլորիս համար դառնալու է մի այնպիսի հիվանդություն, ինչպիսին է սովորական հարբուխը կամ գրիպը։ Այնպես չի, որ դրանք անվտանգ հիվանդություններ են, բայց դրանք հիվանդություններ են, որոնք առաջին հերթին, որոնց կարևորը մեր վերաբերմունքը այդ հիվանդությունների նկատմամբ։ Մենք մեզ կորոնավիրուսով չեն վախեցնի, և կորոնավիրուսը մեզ չի վախեցնի, և մեզ ընդհանրապես ոչ մեկ և ոչինչ չի վախեցնի։ Լավ է, ժողովուրդ ջան, դուխով։